Ամանորը Հայաստանում տարբեր կերպ են տոնում։ Շատերը նախընտրում են այն դիմավորել տանը, առատ սեղանների շուրջ, 12 ղողանջների ներքո, կամ էլ սիրում են մտերիմներով, ընկերներով երեկոն անցկացնել տարբեր ռեստորանային և հյուրանոցային համալիրներում, այդ թվում՝ մայրաքաղաքից դուրս։ Արմլուրը Booking.com կայքում ուսումնասիրել և ձեզ է ներկայացնում, թե Ամանորից մեկ ամիս առաջ ինչպիսի արժեքներով կարող եք ձեռք բերել հյուրանոցային համար, օրինակ՝ Ծաղկաձորում։ Ծաղկաձորում հյուրանոցային համալիրներում բարձրակարգ հանգիստը էժան չէ։ Օրինակ, դեկտեմբերի 30-ից մինչև հունվարի 2-ը երկու անձի համար ամենաթանկ հյուրանոցային համարները Ծաղկաձորի «Ալվինա Ծաղկաձոր» հյուրանոցում արժեն 1 միլիոն 360 հազար դրամ, որը ներառում է բոլոր ծառայություններն, այդ թվում՝ շոգեբաղնիքը։ «Ալվինա» հյուրանոցային համալիրի մեկ սենյականոց ստուդիո բնակարանն Ամանորին արժե 660 հազար դրամ։ Քինգ բնակարանները ամանորյա օրերին արժեն 540 հազար դրամ։ Այն գտնվում է Ծաղկաձորում, հասանելի են անվճար կայանատեղի, անվճար Wi-Fi, հասանելի է նաև տաք լոգարան։ «Մարոնե Հոթել» Ծաղկաձոր հյուրանոցային համալիրում հանգիստը նշված օրերին արժե 450 հազար դրամ։ Այն առաջարկում է անվճար հեծանիվ, այգի, համատեղ օգտագործման սրահ և տեռասա։ Հասանելի են լեռնադահուկային անցագրերի վաճառքի կետ և ուղիղ մուտք դեպի լանջեր, ինչպես նաև բար և խաղատուն։ Հյուրերը կարող են օգտվել 24-ժամյա ընդունարանից, օդանավակայանի տրանսֆերային ծառայությունից և համատեղ օգտագործվող խոհանոցից։ Հյուրանոցի ողջ տարածքում հասանելի է անվճար Wi-Fi։ «Թեղենիս Ռեզորթ» հանգստյան համալիրը գտնվում է Ծաղկաձորում, լեռնադահուկային ճոպանուղուց 250 մետր հեռավորության վրա։ Այն առաջարկում է մարզասրահ, սաունա, գոլորշու սենյակ, փակ լողավազան, անվճար մասնավոր կայանատեղի և անվճար բարձր արագությամբ Wi-Fi։ Համալիրն ունի նաև ռեստորան, բար, որը մատուցում է համեղ ուտեստներ և ալկոհոլային խմիչքներ, ինչպես նաև ամառային և ձմեռային այգի։ Այստեղ հանգիստն արժե 421 հազար դրամ։ Ամանորյա հանգիստը Ծաղկաձորում նշելու ամենամատչելի տարբերակը անհատական տուն կամ քոթեջներ ձեռք բերելն է, որի արժեքը, ըստ կայքի, սկսվում է 45 հազար դրամից։ Առաջարկվում են նաև հյուրատներ, որտեղ դեկտեմբերի 30-ից մինչև հունվարի 2-ը մնալն արժե ընդամենը 100-ից 150 հազար դրամ։